Sí. Wir haben mit Kapelle, ehrlich, Josef. Ich hab schon mal ein paar Knöchel gelegt, ehrlich. Ich kann hast du nicht. Հազարով դուրս ենք եկել Սարիթախ 22 տան հասելով, այրվում է խոտ և անասնագոմը։ Հասել ենք դեպքի վայր, կատարել ենք դե այս շիժման աշխատանքներ, դե այս պահին մեկ ուսացվածը կատարում ենք հանդման աշխատանքներ և մարման աշխատանքներ։ 80 տարեկան կնիկ են, զանգ են տալիս կի գալիս են, օգնություն, նար ուշկս գնացել էր ատեղ, սա իխ վանա, ճանապարհ։